Դեկտեմբերի 25-ի ամփոփիչ լրահոսով իրական լուրերը շարունակում է իր աշխատանքը Նոր Հայաստան հեռուստաընկերության եթերում տաղավարում կաշխատի Սիրակ Օհանյանը, բարի օր։ 30 տարի առաջ հենց այս օրը Միացյալ Նահանգները ճանաչեց Հայաստանի անկախությունը, նշված է Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանատան Facebook-յան էջում։ 1991 թվականի դեկտեմբերի 25-ին նախագահ Ջորջ Բուշ ավագը ամերիկյան ժողովրդին ուղղված ուղերձով հայտնեց Խորհրդային Միության կազմալուծման և Միացյալ Նահանգների կողմից Հայաստանի անկախությունը ճանաչելու մասին։ Հայ-ամերիկյան հարաբերությունների պատմությունը սակայն շատ ավելի վաղ է սկիզբ առել 1918-ից 1920-ական թվականներին կարճ ժամանակով Հայաստանը հռչակվեց անկախ հանրապետություն և Միացյալ Նահանգները 1920 թվականի ապրիլի 23-ին ճանաչեց Հայաստանի Հանրապետության անկախությունը, նշված է դեսպանատան հաղորդագրության մեջ։ Կիևը պատրաստ է փոխշահավետ համագործակցություն զարգացնել Երևանի հետ Հայաստանի և Ուկրաինայի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակի առթիվ Ուկրաինայի արտաքին գործերի նախարարությունը Թվիթերի իր միկրոբլոգում գրառում է կատարել։ 1991 թվականին այսօրը Ուկրաինայի և Հայաստանի միջև հաստատվեցին դիվանագիտական հարաբերություններ։ Մենք պատրաստ ենք կառուցողական կերպով զարգացնելու երկկողմ հարաբերությունները, մեր փոխշահավետ համագործակցությունն էլ ավելի ամրապնդելու համար, նշված է գրառման մեջ։ Հրաչյա Սարգսյանը ստանձնեց Երևանի քաղաքապետի պաշտոնը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր մասնակցել է Երևանի ավականու նիստին, որի շրջանակում տեղի է ունեցել Երևանի նորընտիր քաղաքապետ Հրաչյա Սարգսյանի երդմնակալության արարողությունը։ Երևանի ավականին քաղաքական կամք ցուցադրեց Հայաստանում տեղական ինքնակառավարման մարմինների նոր մոդելի կայացման ճանապարհին։ Վարչապետի ելույթը Երևանի քաղաքապետի երդման արարողությանը։ Հարգելի պարոն քաղաքապետ, Երևանի ավականու հարգելի անդամներ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, կառավարության և գործադիր իշխանության հարգելի ներկայացուցիչներ, սիրելի ներկաներ, նախ ուզում եմ շնորհավորել Հրաչյա Սարգսյանին Երևանի քաղաքապետի բարձր պաշտոնում ընտրվելու համար։ Ես ինքս ժամանակին եղել եմ Երևանի քաղաքապետի թեկնածու և ամբողջությամբ եմ պատկերացնում, թե ինչպիսի բարձր պատիվ է լինել մայրաքաղաք համայնքի ղեկավար։ Ուզում եմ հաջողություններ մաղթել քաղաքապետին և Երևանի ավականուն այս կարևորագույն շրջանում նախանշված ծրագրերը իրագործելու համար։ Ուզում եմ շնորհավորել նաև Երևանի ավականուն, որովհետև իմ համոզմունքը այն է, որ մեր օրակարգի կարևորագույն խնդիրներից մեկը պետական ինստիտուտների կայացումն է։ Եվ վերջին օրերին տեղի ունեցած իրադարձություններով Երևանի ավականին հստակ քաղաքական կամք ցուցադրեց Հայաստանի Հանրապետությունում տեղական ինքնակառավարման նոր մոդելի կայացման ճանապարհին։ Ի վերջո, եկեք արձանագրենք, որ այսօր արդեն Հայաստանի Հանրապետության 4000 և ավել բնակչություն ունեցող բոլոր համայնքներում տեղի են ունենում համամասնական ընտրություններ, ինչը ենթադրում է քաղաքի կառավարման, համայնքի կառավարման նոր մոդել, որը համապատասխան է նաև ըստ էության երկրի կառավարման մոդելին, և մենք պետք է արձանագրենք, որ այս նոր մոդելը այո իր արդյունավետությունը ցուցադրել է նաև Երևանի, նաև Գյումրիի, նաև Վանաձորի կառավարման առումով։ Այո, պետք է շարունակենք պետական ինստիտուտների կայացման այս քաղաքականությունը, որովհետև հենց ինստիտուտների կայացումն է, որ պիտի երաշխավորի Հայաստանի Հանրապետության տեղական ինքնակառավարման
մարմինների հետագա եւ բնականon զարգացում։ Մենք շարունակելու ենք աջակցել համայնքներին, մենք շարունակելու ենք աջակցել Երևանին, Երևանի քաղաքապետարանին, քաղաքապետին, ավագանուն, իրականացնելու այն ծրագրերը, որ մենք միասին ձևակերպել ենք 2017-2018 թվականներին։ Հարգելի պարոն քաղաքապետ, եւս մեկ անգամ շնորհավորում եմ ձեզ, ավագանու հարգելի անդամներ, եւս մեկ անգամ շնորհավորում եմ ձեզ եւ ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել քաղաքական սկզբունքայնության համար, որը շատ էական է արդի շրջանում տեղական ինքնակառավարման մարմինների եւ պետական ինստիտուտների կայացման ճանապարհին։ Շնորհակալ եմ։ Նոր ճանապարհի կառուցումը կլինի միջազգային հաղորդակցության կարևոր ուղի։ Եռակողմ հայտարարության մեջ արձանագրված է, որ պետք է ճանապարհ լինի Ադրբեջանի արևմտյան շրջանները Նախիջևանի հետ կապող, բայց սա ոչ միայն ուղղակի ճանապարհ է, այլև միջազգային տարանցիկ ճանապարհ է, որի բացմամբ հետաքրքրված է նաև Հայաստանը, վստահեցրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նոյեմբերի 26-ին Սոչիում կայացած Փաշինյան-Պուտին-Ալիև եռակողմ հանդիպմանը քննարկվեց ավտոմոբիլային եւ երկաթուղային հաղորդակցության վերականգնմանը վերաբերող մի շարք հարցեր։ Ադրբեջանի նախագահի հետ ձեռք բերվեց համաձայնություն կառուցել վերընշված ճանապարհը։ Կառավարության ղեկավարի խոսքով երկաթուղին կկառուցվի 2-3 տարվա ընթացքում։ Խոսքը Ադրբեջան-Նախիջևան ճանապարհահատվածի մասին է։ Երեկ Նիկոլ Փաշինյանը հանդես եկավ մամուլի ասուլիսով, որի ժամանակ պատասխանեց լրատվամիջոցների հարցերին։ Կառավարության ղեկավարը պատասխանեց նաև Նոր Հայաստան հեռուստաընկերության հնչեցրած հարցին։ Նոր Հայաստան հեռուստաընկերությունից հարցնում են, որքան կարժանա Ադրբեջան-Նախիջևան երկաթուղու շինարարությունը հայկական հատվածում, քանի որ կան տարբեր գնահատականներ 200-ից մինչև 700 միլիոն դոլար, եւ եթե Հայաստանի համար վերաբացվի երկաթուղային հաղորդակցությունը Ադրբեջանի տարածքով, արդյոք երաշխավորված կլինի բեռնափոխադրումների անվտանգությունը։ Դե գիտեք, եթե բեռնափոխադրումների անվտանգությունը ապահովված չլինի, բեռնափոխադրումներ տեղի չեն ունենա։ Եթե այդ պայմաններում ենթադրենք հայկական բեռները Ադրբեջանի տարածքով չանցնեն, ադրբեջանական բեռներն էլ հայկական տարածքով չեն անցնի, բայց բնականաբար երբ որ մենք քննարկում ենք այդ հարցերը, նկատի ենք ունենում եւ դա տրամաբանական է, պատկերացրեք ինչ անտրամաբանական կլինի, որ հանկարծ մենք ավտոճանապարհներ բացենք եւ այդ ավտոճանապարհ եւ երկաթուղի եւ դա չօգտագործվի։ Ինչ վերաբերվում է գնահատականներին, վարչապետը նշեց, որ շրջանառվող 200 միլիոն դոլարի գնահատական կա, բայց դա ավելի հստակ կլինի նախահաշիվների պատրաստ լինելու պարագայում, եւ այդ բոլոր թվերը շատ մոտավոր են։ Իրական գնահատականը կարող է լինել այլ, տարբերվող շրջանառվողից։ Հարցազրույցավարի հարցին, թե արդյոք Ադրբեջանի հետ ճանապարհների ապաշրջափակման կոնտեքստում հնարավոր է խաղաղության պայմանագիր կնքել այդ պետության հետ, վարչապետը պատասխանեց. Ուզում եմ մեր բոլորիս ուշադրությունը հրավիրել փաստի վրա, որ մենք իհարկե խաղաղության պայմանագրի կնքման եւ խաղաղության պայմանագրի բանակցությունների մեկնարկով իհարկե շահագրգռված ենք եւ վերջերս ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահներն էլ բանակցային մի օրակարգ էին առաջարկել, որոնցից մեկը, կետերից մեկը հենց խաղաղ եւ համապարփակ կարգավորման խնդիրներ։ Եվ մենք դրանով այո շահագրգռված ենք եւ մենք չենք հրաժարվել այդ թեմայով խոսել եւ չենք հրաժարվելու այդ թեմայով խոսել։ Կառավարության ղեկավարը նաև իր խոսքում նշեց, որ մենք ուզում ենք մեր երկրի եւ տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացել։ Դրանով իսկ պայմանավորված մենք չենք կարող խաղաղության պայմանագրի մասին ասել, որ չենք ուզում լսել։ Մենք քննարկումներից չենք հրաժարվել եւ չենք էլ հրաժարվի։ Տեսեք, անընդհատ երևի մի փոքր այդ քարոզչական քաոսի պատճառով նաև անդադ փորձարվում տպավորություն ստեղծել, թե մենք դեմարկացիային եւ դելիմիտացիայի հետ կապված դեմ ենք չենք ուզում։ Ոչ, չկա նման բան։ Ես ելի եմ ասում, եթե հիշում եք, ես դեռ մայիսին 2021 թվականի ընտրություններից առաջ նույնիսկ փաստաթուղթեր հրապարակվել
եւ ես հայտարարել եմ, որ ես պատրաստ եմ այդ փաստաթուղթը ստորագրել։ Տպավորություն է ստացվում, թե մենք խաղաղության համաձայնագրին եւ համապարփակ կարգավորմանը Լեռնային Ղարաբաղի խնդրի դեմ ենք, իհարկե դեմ չենք։ Ասուլիսի ընթացքում նաև հնչեց հարց, որում մասնավորապես ասվում է. ճիշտ է արդյոք, որ Լեռնային Ղարաբաղը անկախ Ադրբեջանի կազմում երբեք չի էլ եղել։ Շատ վատ է, որ հիմա մի կողմից վատ է, մյուս կողմից վատ չի, որովհետև այդ փաստաթղթերը հրապարակված են, հասկանում եք, դուք հիմա այս պահին մեզ հետևող հեռուստադիտողները կարող են ուղղակի մտնել ինտերնետ եւ բացել եւ գտնել այդ տեքստերը։ Դրանք ազատ տեքստեր են։ Եվ հասկանում եք, այս ամեն ինչը, տեսեք, հենց սրա համար եմ ես ասում, որ մենք մի խնդիր ունենք։ Եվ ես հիմա ուզում եմ հաղթահարել այդ խնդիրը։ Եվ ես պիտի հաղթահարեմ այդ խնդիրը։ Ես չեմ ուզում, որ հիմա էկրանների առաջ խոսեմ մի բան, բանակցային սեղանների շուրջ մի բան, հետո գամ պատմեմ ժողովրդին էլի ուրիշ բան։ Կառավարության ղեկավարը այս համատեքստում անդրադարձավ նաև 1990-ական թվականներին ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ընդունած բանաձևին։ Ադրբեջանի Լեռնային Ղարաբաղի տարածաշրջան, որտեղ ասում են, որ ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ սահմանների անխախտելիությունը։ Եվ հիմա 2016 թվականին դիվանագիտական ամենամեծ հաջողություններից մեկը համարվում էր, որ ԵԱԿ Մինսկի խումբը ձևավորվեց եւ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը մնացած միջազգային կառույցները ըստ էության մեկուսացվեցին հարցից եւ մենք էլ բանակցային գործընթացում 2016 թվականին մենք էլ հարցը նորից կտրտվում է, բաժանվում է մասերի եւ վերադարձվում է ըստ էության կարգավիճակի հարցը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի տիրույթ։ Ասուլիսի վերջում վարչապետը երախտիկի խոսքեր հայտնեց Հայաստանի Հանրապետության բոլոր դեսպաններին եւ դիվանագետներին, ովքեր անմնացորդ ծառայել են պետությանը։ Անդրադարձ եղավ նաեւ սահմանին կանգնած զինվորականներին։ Մենք խոսում ենք զինվորականների մասին, այսօր կան հենց այս պահին սահմանին կանգնած հազարով նվիրյալ զինվորականներ, նվիրյալ։ Եվ մենք անընդհատ այդ նեգատիվ երանգներով խոսալով այդ մարդկանց հուսահատեցնում ենք։ Ես ուզում եմ իրանց գնահատանքի խոսքեր ասել։ Այսօր մեր ոստիկանությունում կան բազմաթիվ նվիրյալ ծառայողներ եւ բարձրաստիճան, եւ միջին աստիճանի, եւ շարքային, այն նվիրյալների ուսերին է ի վերջո պետության բեռը, որովհետեւ վարչապետերը գնացող եւ եկող են։ Իսկ պետական կառավարման այդ ողնաշարը ամենակարևորն է, այդ ողնաշարը կա ամուրա բազմաթիվ նվիրյալների շնորհիվ, որոնց այս հարցազրույցներում չեն քննարկում։ Քննարկում ենք նրանց կողքը կանգնած են մարդկանց, ովքեր գործում են ընդդեմ հանրային եւ պետական շահի։ Լուսինե Ղարսայան, Իրական լուրեր։ Դեկտեմբերի 3-ին Ադրբեջանի զինված ուժերի ներկայացուցիչների կողմից Արցախի Մարտունու շրջանի Ճարտար համայնքի վարչական տարածքում սպանվել էր նույն համայնքի բնակիչ Սեյրան Սարգսյանը։ Դեպքի կապակցությամբ ադրբեջանական կողմը ներկայացրել էր կեղծ վարկած այն մասին, որ Արցախի Հանրապետության քաղաքացի Սեյրան Սարգսյանը հարձակվել էր ադրբեջանական դիրքի վրա, որի ընթացքում իբր չեզոքացվել էր դիրքից մի քանի մետր հեռավորությամբ։ Դեպքի առթիվ հարուցված քրեական գործով կատարված քննչական եւ այլ դատավարական գործողությունների արդյունքները թույլ են տալիս փաստելու այն վարկածը, որ Սեյրան Սարգսյանը սպանվել է հեռահար կրակոցով, որից հետո ադրբեջանական զինվորականները նրա մարմինը չեզոք գոտուց տեղափոխել են իրենց մարտական դիրք։ Այս մասին են վկայում նաև դեպքի վայրի հարևանությամբ տեղակայված տեսադիտարկման սարքերի արձանագրած տեսանյութերի հետազոտման արդյունքները։ Տեսանյութի սեղմված հատվածները ներկայացնում ենք ձեր ուշադրությանը առանց մեկնաբանության։
Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի նախաձեռնությամբ դեկտեմբերի 28-ին Սանկտ Պետերբուրգում կկայանա անկախ պետությունների համագործակցության անդամ երկրների ղեկավարների ավանդական ոչ պաշտոնական հանդիպումը, հայտնում են Կրեմլի մամուլի ծառայությունից։ Միջոցառմանը կմասնակցեն Հայաստանի վարչապետը, Ադրբեջանի, Բելարուսի, Ղազախստանի, Ղրղըզստանի, Տաջիկստանի, Թուրքմենստանի, Ուզբեկստանի նախագահները։ Ամանորին ընդառաջ մայրաքաղաքի փողոցներում ակտիվանում է բնական եղևնիների վաճառքը։ Հայաստանում, որտեղ բնապահպանական լուրջ խնդիրներ կան եւ արգելված է եղևնիների ու սոճիների հատումն ու վաճառքը, այս օրերին մայրաքաղաքի տարբեր հատվածներում վաճառվող տարատեսակ եղևնիներն ու սոճիները չեն կարող ուշադրություն չգրավել։ Բնական եղևնիների վաճառքի վերահսկողության մասին է Անի Մնացականյանի ռեպորտաժը։ Ամանորին ընդառաջ մայրաքաղաքի փողոցներում ակտիվանում է եղևնիների վաճառքը։ Թեև Հայաստանում օրենքով արգելված է եղևնիների եւ սոճիների հատումն ու վաճառքը, բայց իրական լուրերի տեսախցիկը արձանագրել է Բաղրամյան պողոտայում վաճառվող բնական եղևնիներ, ինչպես նաեւ տարբեր ծաղկի խանութներում եղևնու ճյուղեր։ Կենտրոն վարչական շրջանից փորձեցինք բարձել արդյոք եղևնիները ներմուծված են թե ոչ եւ որտեղից են դրանք ներկրվում։ Ներմուծված եղևնիներ են, ասեմ, դրան հետևում է նաև ոստիկանությունը, որ դրսից ներմուծված լինի։ Մենք ցույցտվություն տալիս ենք սենց 2004-2024 օրենք Հայաստանի Հանրապետության կա օրենք առևտրի ծառայությունների մասին, որտեղ հոդված 5-րդը բացօթյա առևտրը թույլ է տալել նմանատիպ ապրանքների վաճառք իրականացնել, էլի։ Դիմում են իրանք քաղաքապետարան, ստանում են համապատասխան թույլտվություն, ներկայապահին մենք երկու տեղ թույլ ենք տվել նմանատիպ եղևնիների վաճառք, մեկը Բաղրամյան պողոտայում, եթե նկատել եք, մյուսն է Սարյան փողոցում, իրանք վճարել են ուրեմն ըստ քառակուսի մետրի, Երևան քաղաքում բացօթյա վաճառք իրականացնելն օրը 500 դրամ է, էլի, եւ իրականացնում են իրենց առևտուրը եղևնիների սոճիների համար տոնակատարությունների համար նախատեսված։ Իրանք ունեն ներկրման փաստաթղթեր, նույն մարդումն է, ես ձեզ ասեմ, մի հոգի է դիմել մեզ այս տարի 2021 թվականին ունի համապատասխան փաստաթղթեր, բայց հիմա չեմ կարող ասել, որ երկիչը ներմուծվե ու հաստատ ոստիկանությունն էլ ստուգում է, էլի, որ տեղական արտադրության տեղական եղևնիներ չունեն, եղևնիներ սոճիներ, էլի։ Կենտրոն վարչական շրջանից մեզ տրամադրեցին նաև համապատասխան փաստաթղթերի օրինակները։ Այս տարի Հայաստան բնական եղևնիներ ներմուծելու համար բնապահպանության նախարարության համապատասխան բաժին է դիմել 1 անձ։ Վերջինս Գերմանիայից Հայաստան վաճառքի նպատակով տեղափոխել է 2861 հատ եղևնի։ Նշենք նաև, որ եղևնիների գները տատանվում են 30-ից 70 հազար դրամի սահմաններում։ Անի Մնացականյան, Ժոռ Հովսեփյան, Իրական լուրեր։ Իսկ այժմ համավարակի մասին դեկտեմբերի 25-ին ժամը 11-ի դրությամբ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսի 118 նոր դեպք։ Մեկ օրում կատարվել է 7084 թեստավորում։ Առողջացել է 328 քաղաքացի, մահացել 3 պացիենտ, այս պահին կորոնավիրուսից բուժվում է 4628 քաղաքացի։ Իսկ Արցախում դեկտեմբերի 24-ին կատարվել է 184 թեստավորում, որի արդյունքում Արցախում կորոնավիրուսային հիվանդության 14 նոր դեպք է գրանցվել։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին ստացիոնար բուժում է ստանում 83 վարակագիր։ Բժիշկները 15 հիվանդի վիճակը գնահատում են ծայրահեղ ծանր, 31-ը ծանր։ Մենք վերադարձանք, իսկ այժմ միջազգային անցուդարձից Միացյալ Նահանգների պաշտպանության նախարարությունն աշխատում է Ուկրաինայի հետախուզական տվյալներ տրամադրելու ծրագրի ուղղությամբ, որպեսզի վերջինս ավելի օպերատիվ արձագանքի Ռուսաստանի հնարավոր գործողություններին։ Գործակալության տվյալներով նախատեսվող տեղեկատվությունը կներառի պատկերներ, որոնք ցույց կտան, թե արդյոք ռուսական զորքերը պատրաստվում են հատել սահմանը։ Միացյալ Նահանգների խոշորագույն ավիաընկերություններից մեկը United Airlines-ը ծննդյան տոների նախօրեին շուրջ 120 չվերթ է չեղարկել անձնակազմի պակասի հետևանքով, որի պատճառը կորոնավիրուսի օմիկրոն շտամի տարածումն է և COVID-19-ով հիվանդացության աճը։ Միացյալ Նահանգներում դիտվում է կորոնավիրուսով վարակման նոր դեպքերի կտրուկ աճ, որի պատճառն օմիկրոն շտամի արագ տարածումն է։ Երկրում օրական հիվանդությունը վերջին օրերին հասել է 200,000 դեպքի։
Այսօր քրիստոնյա աշխարհի մի մասը նշում է Սուրբ Ծնունդը, արդեն երկրորդ տարին է կորոնավիրուսի տարածման տեմպերը թույլ չեն տալիս, որ տոնը նշվի ամբողջ շուքով։ Սուրբ Պետրոսի տաճարում Հռոմի Պապ Ֆրանցիսկոսը կոչ է արել ավելի մեծ համերաշխություն ցուցաբերել աղքատության մեջ ապրողներին։ Կորոնավիրուսի օմիկրոն շտամի տարածմամբ պայմանավորված այս տարի եւս արարողությունը քիչ թվով մարդիկ են ներկա եղել։ Բեթխեմ քաղաքում նույնպես, որը համարվում է Հիսուս Քրիստոսի ծննդավայրը, սկսվել են Սուրբ Ծննդյան հանդիսությունները մեծապես տարբերվելով նախահամավարակային շրջանի ծավալներից։ Սահմանափակումների հետևանքով բազմաթիվ միջոցառումներ չեղյալ են հայտարարվել։ Իսկ այժմ ամփոփ եղանակի մասին դեկտեմբերի 26-ից 30-ը սպասվում է առանց տեղումների եղանակ լեռնային եւ նախալեռնային շրջաներում, ճանապարհներին մերկասառույցը կպահպանվի, օդի ջերմաստիճանի էական փոփոխություն չի սպասվում։ Դուք դիտում եք իրական լուրերի ամփոփիչ թողարկումը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, հաջողություն։